Okay, հիշում եք, որ խոսացինք այդ մյուզիկ կոնկրետի մասին, թե ինչպես էի ձայներ ձայնարկում տարբեր դերերից։ Հիշում եք։ Յա, հիշում եք։ Ոչինչ։ Հիշում եք։ Okay, մենք այսօր էս ենք անելու, դե որ կոմպ չկա, պիտի ես կոմպով աշխատենք, հեռախոսներ ունենք, չէ՞, ու վրենք կարողանում ենք այդ ռեկորդերը բացել, ծայնագրել, հա, okay, սա, դե դենց պիտի անենք, պիտի, ինով, եթե ստեղ ինչ-որ, չիտեմ, ձայներ կտնեք, ծայնագրեք, եթե ձայնագրել եք, արդեն ձայներ, okay, շատ լավ, իսկ բանի վրայա, կլաուդի վրայա, թե հեռախոսին է չէ, թե ոնց կարա կուղարկեք այդ ձայները։ Դուք ունեք ձայնագրած սպավեր, չէ, դուք էլ չէ, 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 հա, ինչը, ավելի ձայն, ահա, ապրես սյուզի չեմ, լսենք վեր, շատ լավ, շատ լավ, շատ բան այդ երկեցի պասում, ովել, ովել, լավ, ովել, շատ լավ, ուղակի ինքը հերվից ա միքի, գրես մեյլդ։ Դակ, այս սոխտուրի վրա աշխատենք եսօր, և ձեր սանդերը, որ ձայնագրել եք, ուղարկեք, դակ, Մարիամը ուղարկեց սա Թատրոն մետրո և ստուդիա, ուրեն, Թատրոն մետրո ստուդիա, Թատրոն մետրո ստուդիա, Հովոն ուղարկեց ստեղի ձայներ, ինչ անենք, փորձենք, բան անենք, կրկնենք, ավել-ավել։ Ինչ վերստեմ ստեղից, թե էլի սողոցի ձայներ կան, սրանք են, հաջան, սրանք, սրանք ստեղ կան,
Սրանցից վերցնենք, հա։ Էսի։ Որը վերցնենք, էս։ Հա։ Ես մասը տեղից, հա։ Okay, so ունենք երկու հատ ձայն, որ դրանք օգտագործենք, կտպեցինք։ Սա ավելն է, սա ինչ տնենք անունը սղոց։ Սղոց։ Մետրոյի ձայներից լսեցինք մի բան մեկ։ Մետրոյի։ Ես ծրագրով աշխատելեք։ Մետրոյի։ Չանենք մի քիչ որ ավելի դանդաղելի դա սփորձենք թե ստրեչո դա չէ ինչ եք ասում թողենք սեն սա հետ դանք ռիվերս անենք փորձենք նույնը երա նո ես ռիվերս արած Դատրոնը չէ, չէ։ Հա։ Այս ռիվերս անենք, ռիվերս։ Այդ պահը շատ դատրոնը։ Լավ է։ Կարծում եմ պահը ավելի Կարծում ես չէ։ Հա, ագրեսիվ է։ Հա, ավել եւ դու
Ավաչի։ Ավելի էդ աշխատում, բայց… Ինչ անենք, ես դմդպոցը մեկ, ես ավելի երկու, ես ինչ էր, սղոցներ։ Հետ ու մնացած ձայները սկսեն, եղա, ուրեմն մենք ունենք հիմա այս, ասենք տես երեկ ձայնը, որ կտրել ենք, պատրաստել ենք, հա։ Ոկե, ասենք թե սրանով սենց, ասի ինչ է, տադրոնը, տադրոց, ինչ ենք վերցրել տադրոնից մենք։ Ինչպես Լսիք անեմ մետրոյի վերսը, հեսը այս տող մնա, ուագի ձայները մի հատ սաղ ընտրենք, հետո որի վանակ ինչ ենք ուզում, ինչ չենք ուզում ու կաշխատենք, ոկե? Ոկե է? Ոկե է? Չասաշ։ Ուշ չկա։ Ինչ այն։ Ենի լավնամ։ Վերևինը ծողենք եսի հանենք, չէ։ Շատ լավ ասում։ Thank you.
ջրոց ծողենք, ենք գա, դա օքե։ Այս ջուրը։ Սենց։ Ձայներ կարող ենք տենք։ Լսի, այլ ձայներ ունենք ստեղ երեխեք ուղարկել են ինչ-որ։ Հավես ունեք, թե Հերիկա։ Հերիկա։ Հերիկա, չէ՞։ Սյո, հա, ես էլ եմ կարծում, որ Հերիկա։